Մշտապես անտեսել ենք եւ մշտապես ինչպես ասում է նախագահ նույնիսկ իր ելույթի մեջ ասած Երևան Հայաստանը դա միայն Երևանը չի, Հայաստանը դա Գյումրին է, Վանաձորն է, մնացած մեր քաղաքներն են եւ շատ կարեւոր է ուշադրությունը վերել մարդիկ որ խոսում են ուշադրության մասին, ինչ որ մարդկանց ցույցում է թե իրանց այդ մարդիկ խոսում են գան իրանց ինչ որ բան տան, գան ինչ որ ձերով ձերքցեն օգնել, միայն դրա մասին չի խոսքը, խոսքը տարական ուշադրության մասին է, մարդուն սկսած լսելուց Վերջացած իր հոգսերով, իր ցավերով հասկանալ լսելուց։ Այդ շատ կարևոր է, ու շատ կարևոր է, որ տեսեք, այդ միջոցառումները մի քանի օր առաջ ստեղելի միջոցառում էր, հիմա անկախության օրն է։ Ես ասեմ, որ ես որպես հայ-ռուսականի ղեկավար մեր Ռուսաստանի գործընկերներին հրավիրել եմ ոչ թե Երևան, այլ հրավիրել եմ Գյումրի։ Նրանք ասին մենք ձեզ հրավիրում ենք մեր այլ քաղաք, ես էլ ասի դես էլ ձեզ ուրեմն եմ Գյումրի եմ հրավիրում։ Այսինքն շատ կարևոր է, որ մենք գիտեք ինչ չեմ ուզում այդ բան խոսքը ասեմ, բայց մարզային զարգացման եւ մարզի նկատմամբ եւ ընդհանուր առմամբ մեր քաղաքների նկատմամբ ուշադիր ելնենք։ Որովհետեւ սաղ կենտրոնացրել ենք Երևանում, սաղ Երևան, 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 դա կարծում եմ ճիշտ չի, որովհետեւ տեսնում եք ինչքան մարդ է ապրում, ինչքան լավ մարդ է ապրում, այստեղ այս մարդկանց հետ Պետք չի հայտնել։ Այսօր Հայաստանի երկրորդ եւ երրորդ նախագահները շնորհավորական ուղերձ են ըղել Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանի։ Լավ, այսպես ձևակերպեմ, Ռոբերտ Քոչյանի եւ Սերժ Սարգսյանը նախագահ չեն ընտրվել, մի ասեք այդ բանը։ Եղել են։ Զբաղեցրել են այդ պաշտոնը։ Զբաղեցրել են այդ պաշտոնը, դիտարկել են, ինչ որ մարդկանց փող են բաժանել, ստիպել են այն վիճակում ալնեն, որ ստիպված այդ գումարը վերցնեն։ Ու իրանք հրճակել են այդ պաշտոնը, բայց իրանք չեն ընտրվել։ Այդուհանդերձ նրանք մի ընտրություն են ունեցել 91 թվականին, ոչ 96-ին, ոչ հետագայում մենք նորմալ ընտրություն չենք ունեցել։ 18-ին չենք ունեցել։ Դե սա չի քննարկվում, հարգելիս։ Պարոն Սիմոնյան, ամեն դեպքում նրանք անուղակի քննադատություն են հղել գործող իշխանության հանդեպ, նշել են, որ բաժանար գծեր։ Հստակ է, երբ որ իրանք սկսեին գովել մեզ։ Որովհետև բաժանարար գծերը, այո, իրանք գործելա ոչ ու մեր գործելա ոչ, ուղղակի անհամեմատելի է։ Այսինքն եթե մենք իրանց պես մեզ չենք պահում, հա, լկտի թալանելով, գողանալով, ընտրություն կեղծելով, հա, ուրեմն մենք տարբեր ենք։ Այո, մենք տարբեր ենք ու փառք աստծո, որ մենք իրանցից տարբերվում ենք։ Եվ վերջին հարցը, պարոն Սիմոն, դուք նախաձեռնել եք հատուկ լիազորությունների դատարացման գործընթաց Հրայր Թովմասյանի սանդրական դատանի նախագահի իմ քայլ խմբակցությամբ։ Դա կոչվում է ոչ թե լիազորությունների դիմելու եք, այո, դիմելը, արդեն դիմելը, արդեն դիմելը, այդ վարույթ ընդունելուն պես գործը Հրայր Թովմասյանի գործառույթը դադարեցվում, այսինքն ինքը էլ որպես դատավոր հանդես չի գալի այնքան ժամանակ, մինչև այդ վարույթը ավարտվի։ Եվ արտաք խորհրդանական դիմությունը ընդգծում է, որ սա ճնշում է, ինչ հակափաստար ՀՀԿ-ն է բերում, անգամ տեսեք, եթե մենք խոսում ենք ընդդիմության մասին, այդ մարդիկ պետքա ժողովրդի հետ կապ ունենան։ ՀՀԿ-ն Հայաստանի Հանրապետության ժողովրդին ոչ ճանաչում է, ոչ հետները կապ ունեցել։ Իրանք տասնյակ տարիներ շարունակ իշխանություն են եղել, իրանք այս մարդկանց չեն ճանաչել։ Իրանք ինչ ընդդիմություն, ո՞նց կարան իրանք ընդդիմություն, իրանք պետք է մի երկար ճանապարհ անցնեն, որ ընդդիմություն դառնան։ Իրանք չեն կարա ընդդիմություն լինեն, եթե դուք ուրիշի անուն տայք, ես այս բաները չի ասի, բայց իրանք հնարավորություն ունեցել են այն ինչի մեջ մեզ մեղադրում կամ ինչի զիս պահան, մեզնից պահանջում են, անեին, բայց 10 քանի տարին թող անեին, բայց ո՞ւմ էին սպասում։ Եվ մի հարցել։ Դուք եկաք այս ճանապարհով մեքենայով, կարծում տեսակ ինչ անմխիթար վիճակում է։ Սա ինչի պատճառն է։ Որտե՞ղ ես տեսա, որ ճանապարհը վերանորոգվում է։ Ես տեսա, որ Գյումրի մտնող ճանապարհը արդեն վերանորոգվել է։ Իսկ հյուսիս հարավի չարաշահումների մասին ինչ կասեք, հան իրանք շատ արագ բանտերում են հայտնվելու, ու այդ հայտնի անունները դուք բոլորդ ինձ լավ գիտեք։ Այն թվում Սերժ Սարգսյանի եղբայրը։ Բոլորի անունները դուք շատ լավ գիտեք, իրանք բանտում են հայտնվելու կամ փախնելու են, հերվից նայեն, միչև էլի գան բանտում հայտնվել։